Սելյանցատես ին վիդամուղ երկը ձեզ համար երեք լեզվով կկատարեն Մաշա Մնջոյանը և Մգեր Արմենյան։ Как поцелуй, и все тянется давно. Я уйти не мог, прощаясь навсегда. Но видит Бог, надеюсь, жду, когда увижу вновь эту мою любовь. И дам я Ջերմս գացմուկ մենք խոստացանք լինել հավերժություն եւ այս աշխարհում խեղդ մեր սրտերուց ցուրտ մշուշ թախից պատել է իմ հոգի ցավ ու տանջանք լալիս է սիրտը վերադարձիր Ուսեմ ասլի հապը